Ավրորան մասնակցել է Երևանում տեղի ունեցած ապրիլի 24-ի հիշատակի միջոցառումներին։ Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցին Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը եւ ԱΦԵԱՆ նախաձեռնություններ Հայաստանի համար հիմնադրամի եւ գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչները նախաձեռնել էին մի շարք միջոցառումներ։ Հայոց ցեղասպանության նահատակների հիշատակին նվիրված Ծիծեռնակաբերդի հուշամալիրում ծաղիկներ խոնարհելուց հետո Մատենադարանում բացվել է «Մատյան մարդասիրաց» ձեռագրի ցուցադրությունը։ Օրվա եզրափակիչ միջոցառումը Ավրորա Մարտիգանյանին նվիրված հուշակոթող քանդակի մոտ էր։ Մարդասիրաց մատյանը նաև Ավրորա մարդասիրական նախաձեռնության եւ Մատենադարանի համագործակցության մի յուրօրինակ դրսևորում է եւ երկու կարևոր, ուրեմն, հաստատությունների եւ նախաձեռնության, ուրեմն, համագործակցության, որն ուղղված է մարդասիրությանը, որի նպատակը մարդասիրությունն է, մարդկային արժեքների եւ քաղաքակրթության պահպանությունը։ Մեր երեխեքը ինչ որ մի բան ստեղծած են, որը մենք մեծ պատիվով կհրամցնենք մարդկության։ Եւ իրականության մեջ մեր պատմությունը ամբողջական ձևով այդ ա եղել։ Մենք շատ ունեցել ենք մեր սիրուն արվեստը, քանդակները, մանրանկարչությունը, եւ մենք կարողացել ենք ինչ որ ձևով մաս կազմել այդ ամեն ինչը մարդկության ժառանգության։ Եւ այսօր այս, ուրեմն, մատյանը հենց այդ կխորհրդանշեմ։